Ես այսօր ուզում եմ անդրադառնալ համայնքներում, այն է տարածքային կառավարման ոլորտում եւ տեղական ինքնակառավարման ոլորտում կազմակերպվելիք աշխատանքներին։ Գիտեք, որ այսօր մեզ համար շարունակում է մեծ խնդիր լինել հավաքույտները, խոսքը վերաբերում է ծննդյան առողություններին, հարսանիքներին եւ իհարկե նաեւ թաղումներին ու նաեւ սքո առողություններին։ Սա մեծ խնդիր է վարակի տարածման համար ու մեր հանրության զգալի հատվածը շարունակում է խնդրին վերաբերվել զգացմունքայինության հենքով դիրքորոշվելով։ Ես խնդրում եմ պարզապես հաշվի առնել այն հանգամանքը, որ յուրաքանչյուրիս գործողությամբ կարող են փրկվել կյանքեր եւ յուրաքանչյուրիս անգործությամբ կարող են արձանագրվել մահեր։ Եվ էական չէ, թե օրինակ ՍԿՕ առողջության ժամանակ հանգուցյալը մահացել է նոր կորոնավիրուսային հիվանդությունից, թե այլ հիվանդությունից, այլ այդտեղ գտնվող պոտենցիալ հիվանդ մարդը կարող է հանդիսանալ յուրաքանչյուրիս առողջության եւ հետագայում նաեւ այդ վարակի տարածման աղբյուր։ Ես ուզում եմ նշել, որ վերջին շրջանում տարածքային մարմինների ղեկավարներին եւ տեղական ինքնակառավարման մարմիններին տրվել են հանձնարարություններ, որ իրենք հանդիսանան համայնքում պատասխանատուն հավաքույտները պարետի կողմից որոշված քանակից ավելի թույլ չտալու։ Բայց ցավոք նորից եմ նշում, սա բավականին բարդ խնդիր է, որովհետեւ հաճախ երբ գլուխ է բարձրացնում զգացմունքայինությունը, այն է, երբ մարդիկ կորցնում են հարազատներ, դժվար է լինում մարդկանց բացատրել խնդրի կարևորությունը։ Ես հորդորում եմ ձեզ լսել համայնքապետերի, ավականու անդամների, համայնքային պատասխանատուների, մարզպետարանների, ներկայացուցիչների, ոստիկանության աշխատակիցների հորդորը։ Սա ընդամենը արգելք չէ եւ որևէ մեկի կմահաճույքը չէ։ Սա յուրաքանչյուրիս պարտքն է հանրապետությունում կանխել հերթական հիվանդության արձանագրումը, վարակի հերթական տարածումը։ Խնդիր է նաև, իհարկե, հարսանյաց հանդեսները, չնայած նրան, որ ռեստորաններում գրեթե դրանք հնարավոր չէ իրականացնել, որովհետև տեսչական մարմինները ոստիկանությունը ուշիուշով հետևում են, բայց արգելքով չէ միայն, որ պիտի մենք կարողանանք հաղթահարել սա։ Մեզ պետք է հանրային բարձր գիտակցություն, և այդ գիտակցության սերմանումը կախված է յուրաքանչյուրից։ Իհարկե, կյանքը բնականոն հունով շարունակվում է, լինելու են և ծնուններ, լինելու են և հարսանյաց իրադարձություններ, բայց դրանք պետք է լինեն սահմանված կարգին համաձայն։ Եվ խնդրում եմ, եթե չկան արգելված ռեստորաններում այդ առողջությունները իրականացնել, պետք չէ դրանք անել տներում, անել գաղտնի ու դրանով ստեղծել հիվանդության նոր աղբյուրներ։ Սիրելի հայրենակիցներ, ես եւս մի անգամ ուզում եմ հորդորել ձեզ ենթարկվել պարետատան կանոններին, ենթարկվել տեղական ինքնակառավարման մարմինների, տարածքային կառավարման մարմինների ոստիկանության ցուցումներին, կրել դիմակներ եւ փրկել կյանքեր։